Dolçun Argeli Arena Kisner. Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ տեղի ունեցավ ազգային ժողովի մեր պահանջով արտահերթ նիստը։ Ինչպես ենթադրվում էր, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը տապալեց այդ նիստը, չմասնակցելով նիստին։ Մենք մեկ շաբաթ առաջ այս հրապարակից ձևակերպել էինք այն մինիմալ պահանջները, որոնք անհրաժեշտ են, որպեսզի Արցախը լինի հայկական, Հայաստանը լինի անվտանգ, մենք ունենանք պետականություն։ Մենք ձևակերպել ենք այն կարմիր գծերն ու սկզբունքները, որից շեղվող ցանկացած իշխանություն հստակ ուղերձեղում ժողովրդին, որ երկիրը տանում են նոր զիջումների եւ նոր կապիտուլացիա։ Երկրի բարձրագույն օրեսդիր մարմնում, կառավարման, խորհրդարանական կառավարման երկրում իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հրաժարվեց քննարկել երկրի կենսական նշանակություն ունեցող հարցերը։ Հիմա այս պահին մեր պատգամավորները գտնվում են խորհրդարանում։ Ազգային ժողովի օրենք կանոնակարգի համաձայն դեռ 4 ժամ ազգային ժողովի նիստը բաց է եւ 4 ժամ դեռ հնարավորություն կա, որպեսզի իրենք խելքի գան եւ գան խորհրդարան, որպեսզի տեղի ունենա այդ շատ կարեւոր նիստը։ Այսօրվա մեր անելիքի մասին։ Այս պահին խորհրդարանի մեր պատգամավորները դուրս են եկել, գալիս են հրապարակ։ Մինչև իրենք կհասնեն հրապարակ, այս հրապարակում տեղի կունենա կարճ հանրահավաք, ելույթով հանդես կգան Յուրի Խաչատուրովը, այնուհետև Աշոտ Մինասյանը, դրանից հետո ձեր պատգամավորները կհասնեն հրապարակ եւ կորոշենք մեր այսօրվա հետագա անելիքը։ Պատրաստ եք։ Պիտեք։ Մեր բրուստերը բարձր։ Առանց Նիկոլ Հայաստան։ Առանց Նիկոլ